Շնորհակալ եմ։ Ես առաջարկում եմ օրակարգի նու թվով կարող է արդեն փոխված լինի 267 այն որոշումը չզեկուցվող սարքել, որովհետև իր բովանդակային առումով նույն տրամաբանության մեջ է մտնում, ինչ մյուս չզեկուցվողները, չգիտեմ ինչու է այս մեկը զեկուցվող, դրա համար կառաջարկեմ սա նույնպես չզեկուցվող սարքել։ Եւ ինչ վերաբերվում ընդդիմության առաջարկներին, ես հետեւյալը կուզեմ ասել, հարգելի գործընկերներ, նախորդ նիստում ձեր առաջարկներից մեկի վերաբերյալ դրական քվեարկեցինք եւ փորձը ցույց տվեց, որ ձեր նպատակը ոչ թե հարցերի բովանդակային քննարկումն է, այլ ինչ որ բոյկոտ կամ անկազմակերպվածություն առաջացնելու հնարավորություն ստանալն է, որը որ կարծում եմ մեր կողմից չպետք է թույլ տրվի, եւ եթե կային առաջարկներ ինչ որ հարց զեկուցվող սարքելու, կարծում եմ դա կարելի էր անել ոչ թե քվեարկությունից մեկ րոպե առաջ, այլ օրեր առաջ։ Մենք ժամանակին ստեղծեցինք հարթակ դրա համար, որից որ դուք չօգտվեցիք փաստացի, եւ այդ հարթակում դուք կունենայիք առավելություն, որովհետեւ պայմանավորվել էինք, որ պետքա ֆրակցիաներից մեկ-մեկ, այսինքն ֆրակցիաների ղեկավարներով որոշում կայացնենք, եւ եթե օրինակ 3 ֆրակցիա կողմ լիներ, այդ դեպքում որոշումը կհաստատվեր, այսինքն այդտեղ դուք ըստ էության, այսպես ասած, մեծամասնություն ունենալու հնարավորություն ունեք, որից որ չօգտվեցիք։ Հետևաբար այս ֆորմատում, այս ժամկետների մեջ ձեր առաջարկներին մենք դեմ ենք քվեարկելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այլ ֆրակցիաների կողմից խնդրեմ, պարոն Թորոսյան։ Նախ առաջարկում եմ, պարոն քաղաքապետ, երբ որ տենց 1.5 տարի ինչ որ կարևոր հարց է քննարկվում, մի քիչ առաջ մեզ ընթացքում էլ տեղեկացրեք էլի ինչ է քննարկվում, որ իմանանք։ Պարոն Գալջյան, հիշում եք այդ, երբ որ ինչ որ ձեզ բան ա պետք լինում, նոր եք հիշում, եւ հիշեցնեմ, որ անցյալ անգամ մեր նիստին, երբ որ մենք քննարկում էինք այդ հարցը, մենք վերադարձանք դահլիճ հիմա քվեարկելու համար նույն այդ հարցի շուրջ, որը որ իմ առաջարկով դարձավ զեկուցվող։ Դուք չեկաք։ Հիմա մեզ ասում է սպրոս ո՞րն է մեզանից։ Մենք եկանք, դուք չեկաք։ Հիմա մեզ ինչ եք ուզում ասեք, պարոն Գալջյան։ Այդ զուտ ուղղակի ռեմարկ եւ առհասարակ մեր դիրքորոշումը միշտ գիտեք, հիմա տենց անցնում են չզեկուցվողները, մեծամասնություն եք անցկացնում եք, բոլոր հարցերն էլ պիտի զեկուցվող լինի։ Դա մեր դիրքորոշումն է, անփոփոխ է։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Դե, որպեսզի ես ընդամենը տակը մնում է մի չզեկուցվող, մի զեկուցվող հարց, Ժորժ ջան, նեղություն չքաշեք, առաջարկում եմ էդ էլ չզեկուցվող դարձնեք, տենակ ինչ ենք անում, էլի, էլ էս եկել ենք ստեղ, ինչ անենք։ Ինչպես եք առաջարկում, որովհետև պարոն Սուքիասյան, ձեր առաջարկները իրարամերժ են, որ ձեր առաջարկը դնենք քվեարկության։ Ըստ հերթականության քվեարկենք, կհասկանանք, էլի։ Շատ լավ։ Հարգելի գործընկերներ, ունենք երեք առաջարկություն։ Առաջարկություն համար 1՝ 5, 6 եւ 20-րդ հարցերը դարձնել զեկուցվող, առաջարկություն համար 2՝ 267 N որոշում, այսինքն 22-րդ հարցը դարձնել չզեկուցվող, առաջարկ համար 3՝ բոլոր հարցերը դարձնել չզեկուցվող։ Հարգելի գործընկերներ, քվեարկում ենք, քվեարկում ենք, Ժորժ ջան, դուք եք առաջարկել։ Ես խնդիր չեմ տեսնում։ Մենք հնարավորություն կունենանք խոսել բոլոր հարցերի բովանդակությունից, նամանավանդ որ այսօր հարց ու պատասխան էլ ունենք, որևէ ֆորմատով մարդիկ կտեղեկանան ամեն ինչից։ Առաջարկություն համար 1, ովքեր են կողմ 5-րդ, 6-րդ եւ 20-րդ հարցերը դարձնել զեկուցվող։